Մենք արդեն խոսել ենք եւ ասել ենք, որ սա մի նախագիծ է, որը նախագծվել է իրավաբանական տեխնիկայի կոպիտ քարտումներով եւ այն ունի հակասահմանադրական բնույթ, որովհետեւ այն իրավական սահմանադրական այն նորմը, որը կարգավորում է, հիմնական նորմ չէ, անցումային դրույթ է, այդ դրույթը արդեն իրացվել է, այսինքն այն ապահովելու է 2005 թվականի սահմանադրությամբ ՍԴ անդամների շարունակականությունը աշխատանքի որպես ՍԴ դատավորներ, եւ ստադիում այն արդեն իրացվել է եւ չկա որևէ իրավաբանական կանոն կամ տրամաբանություն, որպեսզի այդ դրույթը այսօր փոփոխության ենթարկվի։ Ստադիում մենք ասում ենք, որ դա հակասահմանադրական է եւ իհարկե դա անձի վիճակը վատացնող, վատթարացնող նորմ է, իսկ դու գիտեք, որ սահմանադրությամբ անձի վիճակը վատթարացնող նորմերը հետադարձուց չեն կարող ունենալ։ Հաշվարկումները առաջ քաշեցին հանրակրթեի գաղափարը։ Ըստ ես որն է պատճառը, որ այսօր այդ հարցը ընդգրկելու եւ որոշում կայացնելու փոխարեն ասում են, որ հնարավոր է, որ հանրակրթեի վերջին կանոնը կարծում եմ երկու պատճառով, առաջինը այն, որ մի ուզում ցանկություն կա միանգամից դնել հարակվե եւ չուարկել ցամանադրական դատարան, եւ երկրորդն այն է, որ այս փոփոխությունը իր հետ ունի նաեւ իրավական հետևանքներ, կարող է ունենալ իրավական հետևանքներ առայն, որ սա հակասահմանադրական փոփոխություն է, եւ ստադում նաեւ մեր գործընկերները որոշել են իրենց ավանդույթի համաձայն այդ պատասխանատվությունը թողնել ժողովրդի վրա, որտեղ դուք գիտեք, իրենք սիրում են թողնել պատասխանատվություն ժողովրդի վրա, ընդհատ ասում են ժողովուրդը իմաստուն է, ժողովուրդը կանի, բայց դե կներեք, եթե ժողովուրդը ձայն է տվել այս 88 հոգուն վերել է այստեղ, որ 88 հոգին իր տեղը ընդունի որոշումներ, բայց 88 հոգին դեռ ասում է ժողովուրդ դու պիտի գնաս ընտրատեղ տեղամասեր, նշանակում է այս 88 հոգին այստեղ անելիք չունի։ Իհարկե ամենաժողովրդավարական քայլն է, դա բարձր լեգիտիմություն ունեցող ժողովրդի իշխանությունը հաստատելու բարձր գիտակցական կամքն է, բայց արդյոք այս նորմի, մեկ նորմի համար սահմանադրական փոփոխության մենք պետք է գնանք հանրաքվեի եւ սա դնենք հանրաքվեի։ Ես չեմ կարծում, որ դրա կարիքը կա, եւ սրա համար մեկ մարդու անձի խնդիրը լուծելու համար մարդկանց ուղարկել ընտրատեղամասեր։ Ի վերջո ասում են, մեկ անձի խնդիր չէ այստեղ, 7 դատավորի խնդիր է, բայց եթե տեսակ հիմնական զեկույցի ամբողջ իմաստը Հրեր Թոմասյանի կենսագրությունն էր, պատմական ակնարկ էր, ոչ մի իրավաբանական հիմնավորում, ոչ մի տրամաբանություն, ոչ մի քաղաքական խոսք, ասելիք, բացարձակապես դատարկ Հրեր Թոմասյանի կենսագրական ասելիք, որը ես կարծում եմ նոր հայտարարություն է նման կերպով զեկուցել այս փոփոխությունը, հատկապես հասկանալով, որ դա խնդրահարույց է ներկայացնել ազգային ժողովին եւ մի բան էլ նեղանալ, ինչու են դիմությունը դա քննադատում։ Եվ ընդհանրապես խատարակությունը նման կերպով ներկայանալ ու չգիտեմ։ Եկեք Սամսոնյան նաև ամենայնիվ իշխանության խմբակցության ներկայացուցիչները չեն ընդունում ընդդիմության այն հաստատները, որ այս նախագիծը հակասահմանադրական է։ Ըստ ձեզ իսկապես չկա հակասահմանադրական բան, որ չեն ընդունում, թե ուղղակի չեն։ Իսկ ի՞նչ են ընդունում մեր գործընկերները ընդհանրապես։ Մեր գործընկերները որևէ քննադատություն ընդունում են։ Ասում են, դուք չեք խոսում այն մասին, որ ՍԴ-ն որպես падգամավորի ձեր լիազորություններն է խլել։ Իսկ ընդդիմության քննիչ հանձնաժողովի լիազորությունները ով խլեց այս դալիճում։ Որևէ մեկը մեր գործընկերներից մտածել է այդ մասին։ Այսինքն ո՞նց են երկակի ստանդարտներով ենք հա իրերին, երևույթներին, իրավունքին նայում։ Մեկնաբանությունները ինք լսում հիմնական զեկուցողից սահմանադրության մասին, որ ուզում էինք հասկանալ, արդյոք այդ անձը, որը զեկուցում է սահմանադրական փոփոխությունները, ընդհանրապես գիտի սահմանադրություն, թե ոչ։ Ինչու է նա զեկուցում, ինչու է այսպես մատուցվում ընդդիմությանը, մի բան էլ նեղանում են, որ ընդդիմությունը քննադատում է։ Սամսոնյան, ձեր պարտքով համակարգությունը նախագիծը ինչու հետ կանչվեց, քննադատություններն էին պատճառը, թե իրոք դիտակցեցին։ Ես չեմ կարող պատճառների մասին երևի թե իշխանությանը հարցնել, բայց ակնհայտ է, որ դա եւս մեկ
հակաօրինական, հակասահմանադրական նախագիծեր առային, որովհետև փաստորեն նվազեցնում էր թե նախագահի եւ թե սահմանադրական դատանի լիազորությունները։ Այսինքն ստացվում էր այնպես, որ ազգային ժողովը ստանձնելու էր նախագահի եւ սահմանադրական դատանի լիազորություն, որոշելու բերված օրենքները կամ սահմանադրական փոփոխությունները համապատասխան են սահմանադրությանը թե ոչ։ Սա խիստ վտանգավոր օրենքեր, երևի վերջին պահին հասկացել են, որ իրենք սխալ են անում, կամ չգիտեմ, միգուցե իրենց ասել են, որ հետ պիտի քաշվի, այդ հարցը կարծում եմ իշխանությանը պետք է ուղղեն։